Ողջույն։ Ողջույն։ Սաֆարյանից թեքվենք Գյուրջան, բենզին չենք առնում։ Ամսի 11-ն է մարտի։ 4 անց չգիտեմ ինչ կան, այնտեղ երևում է։ 4 անց 15։ Ու 14 աստիճան ջերմությունը։ Էլի գնում ենք խանութ, Անահիտ, էս ընտանիքումդ ոչ դիսցիպլինա կա, ոչ բան կա, ով երբ ուզում գալիս է հյուր, ով չի ուզում չի գալի։ Ով ասեց, իրանք միշտ էլ այդ իրանց օրն են Ոնց գալիս։ միշտ, մենք վաղն էինք միշտ խանութի օրը, հիմա Հա, գնում ենք։ հիմա գիտես ինչի, դու Դե մոռացել չգիտեմ, ես։ դիսցիպլինայի հարց է։ Մենք հինգ շաբթի տեղ ենք գնում քո հետ։ Ախ, Դրա մենք ենք- համար իրանք Ա, սաղ փոխվեց։ Իզուր տեղը երեխեքի վրա կլաուզը արեցի։ Լոտրեկ ենք գնում Ազնավուրի, ճիշտ է։ Դե մեզ հաջողություն կանգնելու գործում։ 391, 395,5 դոլարը։ Արինա։ Մեկը։ Առնում եմ, ուրիշը ծախում եմ։ Հնայ դեռ եմ կանանչի հատ խնդրում։ Սրանք իմպորտներ են, հա, ոնց որ։ Ոնց որ քեները այս տանձերին 2004-ին։ Եվ 1550։ Անայդ, այս արտասահմանյան են դրա համար։ Հա, բոլորը դրսի են։ Չէ, նրանք մերն են։ Ուրա մերը չկա տանձ։ Էս գոլդենը մերն է։ Անայ ջան, տանձ եմ ես ուզում իմանամ։ Տանձերի մասին է խոսքը։ Ա, տանձը չէ, այս անջորը սա մերն է։ Հենց տես 950։ 950, հա, գոլդենն էլ մի բարի գին չի։ Այդ էս քոռ եմ, թե ինձ ա։ Ախի գրեյֆրուտ չենք ուտում։ Դե ասեք հայերեն ոնց է։ Մանդարին, 850, նորից մանդարին, 850։ Էս է։ Այ սրանք չեմ ջոգում։ Կառալոկա թե խուրմա է։ 1350։ Ոնց նա թանկացել է, ժողովուրդ։ Հա, էն է, ես երբ ա եղել նարինջը 1100։ Աչքաթող եմ արել գները։ Այդ քաղաքնի, բայց Այն լիմոնը չի թանկացել, հա, առանձնապես 300։ Սմետանան 710, հա։ Այս քամած մածունը, սմետանից թանկ է քամած մածունը։ Ինչ մենք առնում ենք այդ նայել։ Ոչ բան չեք արել, Դա այս աղջիկը զբաղացրել եմ, չեմ կարող։ Շատ բան է, Տամարը 660։ Յոգուրտ մենք չենք առնում, կարագն է կարևոր։ Վալիո։ Քարի կես կիլոն, կես կիլոն 2970։ 200 գրամ էլ 1000, հա, այս ֆիննականն էր ոնց որ լավ է, հա, հա, նայն վալուն է, 1300, լավ, մի րոպե, 1300-ը 200 գրամ է, էդ էլ իմացանք։ Գաուդը ոնց երկու անգամ էժանացել է։ Էս 400 գրամ, հա։ Ինչը։ 600։ Չէ, 600 գրամ, բայց գրած է։ Գրամը։ Հա։ 200 գրամ է։ Հա, 200։ Հեսա 200 գրամ։ Հա, վայ։ Հա։ Ճիշտ է։ Գաուդան։ Իսկ չանդրը հեսա, հա, 200 գրամ է։ Այս լուրջ գին է։ 1840։ Լավ, вообще։ Զոտ սուպերմարկետների ցանցն արդեն ունի իր բոնուս քարտը։ Կատարեք գնումներ Զոտում և կուտակեք բոնուսներ։ Քարտը ձեռք բերելու համար պարզապես մոտեցեք դրամագիրին։ Ужас։ Էլ աթենք չենք ուտի։ Էլ աթենք չենք ուտի։ Չի, պետք ուղղակի բան է։ Իրանց խանութներից է պետք առնել, էլի։ Էս ինչ է էս 4800-ը։ 4800։ Հա։ Царский продуктն է, էլի, սրանք Царский продукт, բայց ինչ է, անե։ Այդ հայկական է, Հա, բա իհարկե։ Էս էլ 6800, էս ինչ է, բուժինին է։ Վզայիս տոնական Լավ, царский продукт։ Վզայիսը ինչ է։ լավ անեք։ Всё, արդեն вообще չկա царский բանը, Աթենքից ոչինչ չկա, Պաշինա բան չէ, սա հավաքվել է։ Աթենքի ֆանատ ես, անեք։ Դե ես Աթենքի եմ Գաուդան էժանացել է, չես ուզում։ Ռիտը սիրում է։ Ռիտն է սիրում։ Ինչի՞ է էժանացել։ Շատ գիտեմ։ Ակցիայի տակ է ինձ։ Էս էլ էժան երշիկները։ Ինչ է երգում, անե։ Լավ, էս ոչ։ Էս էլ մսեր է։ Էս երևի խոզ է, չէ՞։ Հա, գրած է, խոզ։ 3370։ Շելավարջները։ Ոնց է։ Այստեղ հատուկ գրել են, որ մեզ մոտ միսը տեղական է։ 2400։ Անցանք տավարներին։ Լավ։ Սրա փափուկն է, չէ՞։ Անայդ ինչ որ մի տավար էր ուզում, մի տարատեսակ։ Երեկ մի քանի տեղ նայեց, չկար։ Հոգնեցի, ահագին գործ արեցինք։ Էս էլ համեմունքներ, հա։ Ոսկի ջրաղաց։ Չաման 670։ Վանիլ։ Ես աջիկան ջրով բացում եմ, հա։ Կարմիր կծու։ Լավ, էս ինչ է։ Քունժուտ։ Էս է քունժուտը, անոթ։ Չէ, լինի հացին կլեել ուտել։ Համով ա շատ։ Դե սրանք բան չես հասկանա կիներից։ Հա, մեկ էլ հələ կալամատան տնենք ինչ արժի։ Էս է կալամատան։ 3770։ Քան է։ Մի կիլո։ Հարց չկա, հարցնում։ Երևի էլ 100 գրամը չի լինի։ Էս ինչ է, պասես տոլմա։ Մի հատն է, հա, երևի 300 գրամ։ Այնտեղ նայեք, քաշովի, կշռովի, սմետանա կա, տվորոգ կա։ Արագները արդեն սովորել են։ Այս կիլոյով, հա։ Իսկ այս մեկը սենց թանկ, 5490, մի կիլոն, հա։ Այս իկրաները ուժս թանկացել է։ Շատ-շատ է թանկացել։ Դες պանիրները այնքան շատ է, որ Ինձ իգիթի այն մեջտեղի կտորը կտիս եք տալ։ Էն ով էր մերոնցից բերել պանիրը նույնն էր, սովետի վաղ ինչ որ հիմա։ Մեկ հա։ Ասես լավ պանիրներ, դե էս պանիրները կային, այո, բայց էլ Որ է կարե, այ հոլանդական բան կար։ Հոլանդա մի հատ չանախ, մի հատ բրինձա է։ Չէ, շվեյցարական կար։ Շվեյցարական կար, բան չունեմ ասելու, բայց մերը մի հատ չանախ էր, մի հատ բրինձա, այն էլ բրինձան մեկ-մեկ էր ելնում։ Сравнил что-то с пальцем, да? Լավ է, սրանք ձմեռն ա հետաքրքիր գներեն։ Йո, գնամ էլ նեղեմ։ Մյուս էլ կոնֆետները։ Հելա, սալվի գրած սաղ տեղեր են, հələ։ Էս էլ արարները։ Որջոնիկիձեից մինչև Քյավառ արտադրում են։ Ինչ անուն ուզես կարան դնեն ու վաճառեն։ Էս էլ իմ ցավոտ տեղը։ Հատ փոքր էժան կոնյակ եկալ եմ։ 2800 է էս։ Ինչքան հերթ եմ կայնել այդ կոնյակի համար էլի։ Ցրեմ Անահիտի վրա։ Երկար քայլեր։ Հայդուկի հաշվի առնել տենորը, որը կարա։ Տանեմ տան Անահիտի։ Հա, ցրեցի Անահիտի վրա։ Չի էլ նկատի այսքան բանի մեջ։ Ինչ է։ Էլի կոնֆետ առար, Անահիտ։ Ես չասեցին ում համար։ Չի, գտսա սիրում է։ Հա։ Ես մի չեմ ուտում, ես այս լինին եմ սիրում։ Հա, դե դու Ամենանգամ քիչ-քիչ չեմ։ Ինչ չեմ նկատի, ասեցի։ Ասեցի ապրանքդ այնքան շատ է, կանյակը չես էլ նկատի։ Դե լավ, ես գնամ դուրս, կգաս կօգնեմ քեզ։ Անպայման։ Այս ամենացավալին 6000 էր, է։ Ի՞նչն է 6000։ Էս տեկիլան։ Չես հիշում, սաղորը խմում էինք։ Ես ու դու։ Պակաս չունես։ Հա, ես։ Եկանք համար 2 շուկան։ Ուրախ եք, ժողովուրդ։ Հիմա անետ, գնանք սկզբից այդ երկրորդ հարկ Ինզուշկայի հարցը լուծենք։ Խորենացի փողոցի վրա է։ Այնտեղ են T2-ն ա երևում, չէ, T5-ը։ Ինչա՞։ Այս մեքենայի տակ մտավ, ողջ։ Ո՞վ։ Կռիզ։ Կռիզ։ Հա։ Անայդ, գիտես, կռիզներից վախում եմ, ինչ ես տենց։ Արի անցնենք արդեն։ Երկրորդ հարկ։ Բայց երկրորդ հարկը այնտեղից է պետք, ո՞ւր ես անցնում։ Բա երկրորդ հարկը էս չի աստիճանները։ Հա, ստեղ է, ճիշտ է։ Ահա, երկրորդ հարկ։ Էս դեմ դիմաց Զաղվարյան փողոցն է, որը գնում է, մտնում է Տիգրան Մեծ, այսինքն Խաչմերուկ է Տիգրան Մեծի հետ։ Մենք էլ հասանք երկրորդ հարկ։ Ստեղ մեզ ուղարկել են, որտեղ ինժուշկա չի ճարվում։ Չէ, էս էլ մարդը չէր, անունը նույնն էր, բայց Արամուսուն է։ Ուրա։ Հուրա։ Էս մենձը։ Այո։ Քանիս է։ 2500։ Ոյ, թանկ է։ Բա ինչ ես ուզում։ Ես մտածում եի շուկայում ավելի էժան կլինի։ Դու ես քո բանը նայ, սաղ տեղերը տանջեցիր, Անահիտ։ Դե խառը կանաչ է սա։ Դե ռեհան առանձին չունեք, հա։ Էս աստե կա։ Ունեք ռեհան։ Էս Անահիտ, ինձ չես լսում։ Ճիշտ է, ճիշտ է։ Արի վերցրու։ Վերցրու։ Թարխուն էլ կա։ Թարխուն առել եմ։ Դա մի հատ գինը հարցրա կարող է թողեն գնանք, Անահիտ։ Ռեհանի։ Ռեհանի։ Ուր է Ռեհանը։ Ուր է։ Քանիս է։ Այո։ 500 դրամ։ Ինչքան։ 500 դրամ։ Բայց բան առանց պամիդորի ռեհան ինչ է, իսկ սա քանիս է։ Անահիտ, դու փող ունես, ես փող չունեմ вообще։ Հո։ Հա։ Բա։ Մենք բանով քարտով ենք, քարտով չենք անում։ Այս ինձ քաշվանք։ Ռեհան խթան փող չունեմ։ Բայ մի րոպե, ես մանր ունեմ լիքը, մոռացել էի։ Հա, հա, հա։ Մանր։ Շնորհակալություն ձեզ։ Հա։ Ես այստեղ որ աթենք էլ այնտեղ չի առնի ես։ Աթենք կա այստեղ։ Դե, աթենք էլ։ Ահա, աթենք չէր, տնական է։ Там написано «Ленин жив». Он жив. Համարները իրանց Ա, պարզ է։ Էս ինչ են սրանք, հեսա։ Անայդ ասեց ամենավերջում։ Ինչ։ Իսկ կարանք կեսը առնենք։ Չէ, տնականները չենք հաստատում։ Հա, տենց է, հա։ Կարամ հնդկահավի բուծն է մեր եկվա կտրած զատա։ Հնդկահավը չեմ կարող հաստատել։ Ահա, բայց եթե այս մարդն էլ չկարողանա, մեծ զոհ չի կարող, եթե Մասնապես կմտցնենք խոլոդը։ Ես եմ հնդկահավը։ Հələ հաստում։ Հələ ձրենց մեծությունը տես։ Էն էլ է հնդկահավ։ Լավ, ես անջատեմ, զբաղվենք այդ հարցով լուրջ։ Հա, ասա պապաճը։ Չէ, ուղղակի նայում եմ։ Նայ։ Ստեղ գեղեցիկ է շարած։ Գնամ են մուտքի մոտ բանկոմատ կա, ասեցին։ Դեռ մի հատ նայեմ, կարամ փողը ստանամ։ Լավ ջր է տանք, պապաճան։ Հա ջան։ Լավ բնական ջր էր։ Չէ, շնորհակալություն։ Հա։ Բնական ջրեր։ Բաց կթողեք։ Արի։ Заходи։ Հա, ուր է բանկոմատը։ Ստե բանկոմատը որտե՞ղ է։ Որ է, ես չեմ տենում։ Հա։ Լավ, զբաղվենք։ Ափսոս, բայց մեր բանկը չի։ Լավ է, տարբերություն։ Հնդկահավը առանք։ Այս ֆիշն էլ այնտեղ է, այն կողմն է։ Լավ։ Ես գնամ ես 4.5 կիլո է, այ մոտ ընդհանուր։ Գնամ դնեմ մեքենան։ Անայտը էն շուկան գնաց։ Էս էլ Զավարյան փողոցը։ Ստեղ դանակ առանք, հիշում եք։ Պետք է հիշեք։ Ինչ արև է, ջուր խմում եմ։ Այս հյուրանոցում ներսը եղել ենք, գները իմացել ենք։ Ժամանակին։ Հա, էս լավ է, մոտիկ էր մեքենան։ Այն ավտոն Հենրի Ֆորդը զատիկային։ Ասեց խեղդում եմ, մի ամաչում եմ մի հատ։ Խթան կան այդին։ Հա, այս շենքերն եմ նայում։ Չէ, Անահիտ։ Աունիկներ։ Դե լաքլորներն են։ Հա, այդ ինչի համար են կռվում։ Հավել չկա որ ասես։ Վայ, կրոլիկները նայ։ Հավ չկա, են կռվում։ Հազան։ Տղեկով հավաքվել են կռվել են։ Տղեկով ինչ-որ բան է, հա, հարցեր են լուծում։ Լես կրոլիկները։ Տղամարդկանց հարցերը։ Անայդը դժվար բան ես ասում, GoPro-ն սա ջեբիցս կընկնի։ Բայց ինչ լավն է այս մեկը։ Արի։ Մեկը մեծ է։ Կռոլիկ։ Ճագար։ Էլ տենց բաներ ցույց չտաս, որ ջեբիցս ընկավ դու ես մեղավոր, Անահիտ։ Ինչ։ GoPro-ն, հեսա նորմալ գնի տանձեր են, են ինչ անկապ գներ էր։ Դե սա ուրիշ տանձարն է, նա ուրիշ էր։ Սա էլ լավ, թե նա։ Չգիտես։ Ես այդ իմպորտի տանձերի չեմ հավանում։ Սա Հա, պինդ են, է, պինդ են։ Ավակադոներ Հասած չունեք։ Հասած ավակադո։ Ինչ ասին, չունեն։ Ռեակցիա չտվեց։ Հողամաս առեց հեռու հայրամաս։ Մի հատ է Ինչքան էր վերցնել։ քաշը, Արմեն։ 4.5 կիլո։ Լուրջ։ Լրի լուրջ։ Հա, ես բանով նայեցի վերևից, այնտեղ է իկրայի գործը։ Այո։ Ամենաառաջի բանն է։ Անահիտին Կառույցը։ պաշարներ ենք հավաքում դիետայի։ Չէ, իկրան դիետայի պաշար չի։ Հա։ Դե իկրան քանի դիետա չես շուշուտ ուտես արագ-արագ։ Համել վաղ երեխեքն են գալի։ Դե հոտեր է գալիս։ Սարսափելի է, չէ։ Հա, հա։ Դե այդ միսը որ փչանում է։ Էս է։ Բայց ինչ-որ Փակ է ոնց որ գիտես։ անհյուրընկալ տեսք ունի։ Այո։ Փակ է։ Այս Ինձ թվում է իրանք են բան անում։ Սևակ Պետրոսյան։ Փոխվել է, Տեղափոխվել են, էլի։ Հա, Էդ են չէր, որ մենք Բաղրամյանից թեքվում էինք։ Էդ Պետրոսյան չէր կոչվում այդ փողոցը։ Չէ։ Հա, այն իկրաները որ ասում էին մեզ։ Ինչ էին ասում, մենք առանք այնտեղ։ Այն որ Փարիզ տրնում էինք, այն Պետրոսյան էր, չէ՞ ոնց որ այն մարդը։ Հա։ Այսպես հայտնի իկրա ծախող եմ։ Բայց ինքը սև իկրա ծախող է։ Երևի կարմիր չէր նայում վրեն։ Ինչ է։ Դե սևն է։ Ավար խոր պեջի որ Ադյան։ Ավար ինձ պեջի։ Չէ, շնորհակալություն։ Ինեք։ Այո։ Ախ, տենց տեսք չունենք, հա։ Կասկածելի տեսք ունենք, կանայք։ Լավ է։ Դե ես շատ երիտասարդ եմ, երևի դրա համար մտածեց։ Կամ էլ որ ձեռքերը բռնած են գնում, են ենթադրում։ Այ ասում եմ, չէ, քեզ ձեռները մի բռնի, Անահիտ, մարդիկ վատ բաներ են մտածում։ Թե ասա քեզ ինչ մարդիկ լինեն, թե ինչ են։ Այ լակոտ։ Լավ է, Արմեն։ Լավ, էս իրանց մարդ չգնան, կանայք, այդ հաստատ կմտածեն։ Այս ինչ վատ է։ Հասանք։ Փառք Աստծո։ Գնացինք։ Ուր։ Տուն ուր։ Հա։ Այսքան տանջվեցինք, այ Անահիտ։ Գնանք տուն բոլը։ Այ։ Ավագ Պետրոսյան։ Ա, Ավագ Պետրոսյանը գիտես որն էր։ Այն որ Սայաթ Նովան միացնում էր նա բանի հետ։ Դե հա։ Բա ինչ։ Այդտեղ են տեղափոխվել փաստորեն, հա։ Ով։ Այդ իկրան, այս ֆիշը։ Բա ինչ էր գրած Ավագ Պետրոսյան։ Նոր տերն էր Անահիտ խանութի, ես էլ դրա համար իրար չէինք հասկանում։ Ավագ Պետրոսյան, որ տեղափոխված լինեն, մի հատ թղթի վրա կգրեն, կդնեին, են եկա ինչ որ։ Հա, իմիջիայլոց այսօր մերոնցից մեկը գրել էր, որ Սվարովսկին տեղափոխվել է շուտով, թե արդեն Մեգամոլ։ Մեգամոլը, հա, բայց բացի դրանից Աբովյանի վրա էլ կա։ Այն բուրմունքի տեղը, թե բուրմունքի կողքը, Աբովյան փողոցի վրա, իրանք այնտեղ էլ են խանութ բաց։ Տեղափոխվել են այնտեղ։ Հեսա այս ֆիշը։ Ուրեմն ես ճիշտ էի քեզ ասում, որ Բա այնտեղ էին սկիզբն գրել է։ է ֆիշ, դե արի իմաստը տեղ կանգնելու։ Այս շուկայի կենտրոնական մուտքն է, երկրորդ շուկան, սպիտակը Զովք է, այս մեկը Տաշիրն է, նախկին գումը, այս էլ Խորենացին ու էլ են T15-ը, ու մտնենք այս ֆիշ։ Դուք սեղ եք աշխատում։ Հա։ Այն կողմը մի հատ էլ այս ֆիշ կա, գիտեք։ 5 minutes wait. Նախկին հա։ Նորը չգիտեր։ Ասում եմ, այն կողմը մի հատ էլ այս ֆիշ կա գրած։ Որտեղ։ Այս կողմը մի քիչ որ գնում էր։ Մենք այդտեղ տեսանք, փակ էր, մարդ չկար։ Արդեն գնում էինք, մեկ էլ ձերն էինք ուզում։ Եկեք, ինչո՞վ կա։ Գնաս արդեն այնտեղ է։ Բայց չէիք իմանում, որ կա այնտեղ։ Ինչպես էս տեղից չեմ մտել, որ մասնատեր կա։ Մի 100 մետր էս կողմ։ Նույնիսկ 50 մետր։ Առեր անայք։ Զարմանալի է, որ տեղյակ չունի։ Այսինքն խանութ են բացելու մեր մոտ Լվովյանի վրա։ Կրիվետկա պետք չի անել։ Դե հլա չէ, нет, такие мелкие я не хочу։ Դե մեծերն ա պետք առնել, բայց մեծերը հիմա հլա չպասում են։ Իսկ ում որոշ են։ Օրինակ այդ երեք օրկերը։ Նրանք մեծ են։ Այստեղ սենց մի տեղից են, չէ՞, առ Ֆրանսիայից են։ Դեկում էլ են կրիվետի, դա էլ է։ Հա։ Դե գնանք շոն։ Ես ինչ եմ հասկանում, որ գամ նայեմ։ Սա պարիկ է։ Տիգրովի ունեք կրիվետկա։ Տիգրովի։ Որտեղ։ Այս տարբերակներն ա վաղրայինները։ Տիգրները վերևն են, անայք։ Ինչական։ Կարալիվսկի։ Ինչական։ Это королевский, а наверху тигровый. Հա։ Արքայական։ Էս մի կիլոյի գինն է, հա։ Հա, մի կիլոյի արժեք է 1200 դրամ։ 1200 չափ։ Սրանք մանրն են, չէ։ Չի բազինյա։ Հյուսիսային բնական կրիվետկաներն են, իրանք աճեցված չեն համարել։ Սրանք աջակ։ Հա, էս սունկ է, հա։ Չէ, սա սա կրիվետկա, չէ։ Սունկը մյուս կողմում։ Էս էլ ինչ մեծ է, անայք։ 25-30 չափն է։ Հա, դե։ Это все искусственно выращенные. Այս թեթևը ավելի մեծ է, համեմատած սրանց։ Սա Լավ, ես գնացի։ Չափսով ավելի մեծ է։ Ինչ հարմար է, որ կարելի է ոչ մի բան չիմանալ։ Մեկը Անահիտը գիտի։ Գնացինք Խորենացի փողոցից, այսինքն չէ, Խորենացու վրա ենք հələ։ Շարժվեցինք, բայց չգնացինք։ Դե տեսնում ես, ես քեզանից լավ էի հիշում ես այստեղի։ Հա, ասում է 10 օրվա ընթացքում ձեր մոտ է կբացվի։ Հա։ Խանութը, այո։ Մեր խանութը։ Այդ որտեղից գիտեն, անցեք։ Դե նույն ցանցն է։ Մի մոմենտ լրիվ պրծել էին, հեսա Հա։ բացելու են։ Հետո որոշեցին վերանորոգեն բոլորը։ Հիմա գնանք դեպի աջ քոչոր։ Այստեղ այս շենքի տակի ինչ կա, չկա, իգրը սաղ գիտեր, չէ՞։ Հա։ Ատոմաբուժարան, բան, մի օր ինչ որ ահագին մանրամասն գրել էր։ Չի տպավորվել մոտս։ Ինքը вообще մանրամաս է գրում շատ, այո։ Հա, կան ռայոններ, որ շատ լավ գիտի։ Լավ ճանաչում, այո։ Երվանդ Քոչար փողոց։ Օ, ես փողոցին ափսոս է էլի այդ մարդու անունով էս անշուք փողոցն են դրել։ Հեչ լավ փողոց չի։ Դե լավ, թեքվենք Տիգրան Մեծ, Երվանդ Քոչարով չգնացինք։ Լավ արեցինք, ես չեմ սիրում այդ փողոցը։ Լավ Ու էստեղ էլ, էստեղ էլ ա խցա։ Գնում ու գնում ենք։ One LED, հա, ինչ է գրած 50% զեղչ։ Ինչի դա պետք է անենք։ Դե իմանանք, ինչ ասում։ Մի բուռ հայ ենք, հա, չիմանանք ինչ զեղչերին։ Մի հատ սվետոֆոր անցանք, անենք։ Հա, կթեքվենք Խանջան, չէ՞։ Խանջանն էլ ա вообще վատ փողոց։ Կինո Ռոսիան ձախից, եկեղեցին աջից, Գրիգոր Լուսավորիչ։ Ահա։ Որ որոշում են մտնեն արդեն, այ շնորհակալություն հայտնեց դուսոր։ Գնում ենք, աչքով չտանք։ Աջը բաց է, Այստեղ լավ է, հա, բայց տեսնենք։ Ինստիտուտը։ Գրիբոեդովի արձանը։ Սնկակերյան, չէ՞, հայերեն ասում։ Էս էլ Լունա պարկը։ Երբ ամեն ինչը ծաղկելու, էս փոքր տեղը բացվելու է, ռեստորանչիկը, Աջ կողմի վրա։ Հա, այն Գագոյենց հետ որ եկանք։ Մինչև էդ էլ էլի եկել էինք, Հա։ լավ տեղ է շատ։ Դժվեժի գերանք։ Այդ ice fish-ի ոչ մի աշխատող չգիտեր, որ այն կողմը կա մի հատ ice fish գրած։ Հա։ Արդեն թողում գնում էինք, չէ՞, հանկարծակի տեսանք։ Եթե այն մի կողմով գնայինք, չենք էլ տենա։ Փաստորեն։ Խաղալուծում էր, էլի։ Դե, գնանք կողմ։ Ահա։ Թեքվեցինք Վարդանանց։ Հեսա մի հատ էլ կթեքվենք։ Ինչ փողոց է, մոռացա անունը։ Մռավյանն էր։ Ալեք Մանուկյան։ Այո, Ալեք Մանուկյան։ Էս էլ Գնունի վերնիսաժ են ասում։ Այս շենքերը վերջապես կառուցեցին, հանձնեցին։ Դե շուքերը Էն վաղուց են։ հեռու շենքը։ Էն շենքը հանձնած է արդեն։ Հա։ Էդ էլ էր այն մարդը, չէ, որ ձեր հյուրանոցն էր կառուցել։ Այ չեմ անում։ Հա, հա։ Հա։ Բա ասեցին, մերոնք Բա մեր ասեցին, դե հյուրանոցը որ խի չեն կառուցում։ Դե ես Թեքվենք Ալեք Մանուկյան։ Տեսար Քոչարով ինչքան մոտիկ էր։ Բայց էլի խցանում է, այնտեղ էլ, Հա։ ստեղ է։ Նենց չի, որ մեզ ստեղ սպասում են։ Անհույս ինչ-որ խփել էին իրար։ Մի հատ էլ մանկավարժական անցնենք աջի վրա, հետո էլ կլինի ֆիզկուլտ ինստիտուտը։ Մի քիչ այն կողմ էլ համալսարան է ամերիկյան էլի, իրանց ֆիլիալը։ Հա, բայց մինչև համալսարանը հələ տես ինչ մեծ շենք Շենքը, հա։ նախաձեռնեցին։ Քանի տարի այդ շենքը անսարք էր, հիշում ես։ Հա, ցածր կանգնած էր, էլի, 2-3 հարգանի, չէ՞, ոնց որ։ Այս ֆիզկուլտն էլ է գեղեցիկ շենք։ Հա, գեղեցիկ շենք է։ Բայց որ ասես, սաղ աշխարհում տենց է, տենց չի, էլի։ Որ հինը գեղեցիկ է, նորը լավը չի։ Որտեւ նոր այնքան գեղեցիկ բաներ են սարքում, էլի, աշխարհով մեկ։ Դե իհարկե։ Նույն Հռոմում, Փարիզում, Բա Լոնդոնի։ Լոնդոնում, ճիշտ է։ Ոնց էր այդ ռայոնը կոչվում այդ։ Սիթին։ Տաուերի, հա, Սիթին էր, Տաուերի հետևը։ Հենց Լոնդոնում էր հետաքրքիր, չէ, որ Տաուերի այդ թաղամասը ամբողջ Տաուերը։ Ու հետևը հենց այդ Սիթին։ Հա։ Բայց այդ Սիթին մեծամասնությամբ բան էր, բանկեր էին, բան, Հա, այդպես տեղեր էլի։ Այ Դեֆանսը շատ դուրս եկավ Փարիզում։ Շատ հետաքրքիր Ինքը էր։ գեղեցիկ էր, այո, բայց ռայոնը լավ ռայոն չէր։ Չէ՞։ Ագրեսիվ նենց այդ սևամորթները, չես հիշում։ Այդ տեղ չէր, անա։ Դեֆանսում էր, ոնց է տեղ չէր։ Այդ վերևի մասը, որտեղ այդ արկան էր, ու այն Դալիի ձեռքն էր, թե մատն էր, հիշում ես։ Հա, Այդ հա։ արձանը, այդ մասում շատ ագրեսիվ էին։ Չէ, չի տպավորվում։ Այդտեղ բան կար։ Մեզ էլ այդ Կայարան կար, ինչ որ մենք միտեղ գնացինք, այդտեղի այդ կողմը կայարան կար։ Չեմ հիշում, գիտես։ Ես որտեղ մի հատ կայարանում եմ հիշում, տենց ինչ որ ռայոններ։ Կայարանում, մենք կայարանով գնացինք, Ֆրանս մինիատյուր ու հետո բան Ժիվերնի, բայց տարբեր կայարաններից մենք Չէ, Ժիվերնին բան էր։ Մոռացա անունը կայարանը, լավ, в общем։ Երևանը door to բեժ արեցինք, անցանք հիմա։ Ինչ որ Մոնպարնասի կողմերն էր, չէ՞, այդ կայարանը։ Այդտեղ էր ագրեսիվ։ Չէ, Ժիվերնի չէր այդ Մոնպարնասի, Ժիվերնին ուրիշ էր։ Այն ժամացույցը, որ իրար վրա ժամացույցներ էին, այդ Ժիվերնին էր։ Նորդ էր կոչվում, կարծեմ, հա։ Սևերն է, հա, վոգզալ։ Չեմ հիշում, ես էլ արդեն մոռացել եմ։ Դե մեծ մարդիկ են կանայք ջան։ Ասում նորից է պետք գնալ, բայց մի տեսա Փարիզը եղանակի տեսակետից ձմեռը ցուրտ, ամառը սարսափելի շոգ։ Ուրեմն մայիս ամիսն է Փարիզի լավը։ Երբ որ իրանց կաշտաններն են ծաղկում, այո։ Դե լավ, դու էլ Փարիզ, Փարիզ սարքեցիր Արամուսի պամիդոր։ Դե դու էիր Փարիզը շատ ավելի հավանում, չես հիշում։ Ցենտր քաղաքը։ Դե ես միշտ Ռոմն եմ ավելի սիրել, չգիտեմ, Ռոմը։ Լավ, Անա, էդ էլ նոր բաներ մի։ Մեր ամենաառաջի, որ գնացինք։ Ռոմ։ Ոչ կոմերտական առնելուց։ Այո, առաջի քաղաքը Հռոմն էր։ Փարիզը, չէ՞։ Ոչ, Հռոմն էր։ Հա, ճիշտ, այ մարդ, Հռոմն էր, այնա երկու անգամ իրար վրա։ Հա, հոկտեմբերին ու հետո հունվարին գնացինք։ Դե հունվարին արդեն Ֆլորենցիա էլ գնացինք։ Ֆլորանս։ Вообще մանգալը հաճելի է, երբ որ սեփական քաղաք ունես, չէ՞։ Ուրիշ ձևի է այդ վախտ։ Չարենց փողոց։ Դե գիտես ինչ, սեփական քաղաքում, օրինակ մենք որ էս նկարահանումները ճանում ենք, այդքան լավ չենք ճանաչի այդ բոլոր թաղամասերը քաղաքի։ Այդ կենտրոնը գիտեինք, դու Աբովյանի վրա, ես Մաշտոցի վրա։ Էդ էր մեր Ես քեզ ասեմ, հիմա այդ մենակ կենտրոնը արդեն մի քիչ տխուր է։ Չնայած ինչ, ընկերների հետ որ հանդիպում եմ, կենտրոնում ենք մենք ալում։ Իսկ շատ մարդիկ նույնիսկ իրենց քաղաքը չեն ճանաչում։ Մենք օրինակ։ Ոնց մենք։ Այսքան ման ենք գալի նկարում ենք, չենք ճանաչում։ Դե մենք 10 տարի առաջ, հիմա ինչ։ Հա, մինչև այդ 10-ից 3 մենակ էդ գիտեինք։ Էն էլ նախկին մոպը։ Հիմա այդ սաղ մոլերում կինոթատրոններ կա, էլ իմաստ չունի, չէ՞, այդ ակումբներում կինո ցույց տանող է գալու։ Դե այդ ժամանակ այտենց ֆիլմեր էլ չկար, իսկ հիմա ինչ ուզես ցույց են տալիս։ Մի վաղ մեր այդ Նորքի կինոթատրոնը էլի մեկ-մեկ լաւ ֆիլմեր էին բերում, ինչ որ։ Ֆանտաստիկ։ Առավոտ 7-ին գնացինք կարատեի կինո նայելու։ Ինչ որ կարատե էր, այո։ Բայց հետո փառատոնական ինչ որ ֆիլմեր բերեցին մի պահ։ Լավն էին, մի քանի անգամ գնացինք։ Հետո այդ ֆիլմը «Жизнь взаймы», Ալ Պաչինոն էր խաղում։ Այդ ֆիլմը տենց էլ հետո ոչ միտեղ ուրիշ չկար, ուրիշ կինոթատրոններում, մենակ Նորքը բերեցին։ Եթե պետք է 5 րոպեում գտնեմ։ Հիմա հա, բայց տանը նայ։ Այն ժամանակվա մասին է խոսքը։ Լավ։ Ռեմարկի։ Մենք կարանք հանգիստ անջատենք, մեզ համար զրույցը շարունակենք։ Դե հրաժեշտ տանք։ Այո։ Մեր սիրած ժողովրդին։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Հերացի փողոցից, Երևան քաղաքից, Հայաստանի Հանրապետությունից, էլ ինչ, երկիր մոլորակից, մայրաքաղաքից։ Այդ արդեն գնացի սաղ։ Մեծ սիրով ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Հա։ Այո։ Առողջություն ենք ձեզ ցանկանում եւ խաղաղություն։ Այո, միշտ առողջ եւ խաղաղ երկինք։